Խմբավար Արթուր Վերանյանն է։ Ամերիկահայ երեխաներին սովորեցնում է երգել։ Երեխաներից շատերն իրենց ընտանիքներում հայերեն չեն խոսում։ Խմբավարը նրանց հայրենիքի ու հայերի հետ կապող միակ թելն է։ Վերանյանը նրանց լավ է հասկանում։ Ինքն էլ է ծնվել Աթենքից հայրենադարձված ընտանիքում։ Նրա հայրը 1946-ին եկավ Հայաստան, պայքարեց հայ մնալու համար։ Այդ պայքարը ժառանգեց նրա որդին, որը ճակատագրի կամոք հենց 46 տարի անց էլ հեռացավ հայրենիքից։ «1946-ին Հայաստանում գլոբալ ներգաղթ էր, որը նույնիսկ պաշտոնական անվանում ուներ՝ մեծ հայրենադարձություն։ Խորհրդային միությունն իր դռները բացեց աշխարհի տարբեր հայկական կետերում հայոց ցեղասպանությունը վերապրած հայերի ու նրանց սերունդների առաջ։ Գոհար Գասպարյանի, Մարտիրոս Սարյանի, Երվանդ Քոչարի, Հարություն Կալենցի, Պերճ Զեյթունցյանի և այլ հայերի հետ Հայաստանում ապրելու ցանկություն հայտնեց նաև խմբավար Լա Սկալա օպերային թատրոնի մեներքիչ Հովհաննես Վերանյանը։ Դառավ կապելնայի խորհրդմեստր Արամ Տեր-Հովհաննիսյանի ժամանակ, այսինքն մինչև աքսորվելն էր, հետո որ եկավ աշխատանքի չէին ընդունում, հետո Թաթուլ Ալթունյանը իրան հրավիրեց երգիպարի անսամբլ որպես խորհրդմեստր, եւ այդ մշակումները, բաները եւ Թաթուլ Ալթունյանն էր անում եւ Պապան, այսինքն փորձեցին այդ ժողովրդական երգերը բերել ինչ որ երգչախմբային մասը, իհարկե։ Հա, բայց երբ տիգնային արտասահման հյուրախաղերի 60 քանի թվին Պապային չթողեցին։ Այդտեղից էլ դուրս եկավ, գնաց դպրոց սովորական, հանրակրթական եւ ստեղծեց շատ լավ երգչախումբ։ Երևանի Բելինսկու անվան դպրոցում Հովհաննես Վերանյանը ստեղծեց իր մանկական երգչախումբը։ Համերգներից առաջ պարտադիր կհուշեր, կհիշեցներ, կնայր, որ բոլորը լինեն կոկիկ, ասում էր, բոլորը սպիտակ գուլպաներով լինեք, ժապավենները անպայման սպիտակ լինի, փապիլոնը լինի եւ նման մի շարք բաներ, մազերը կոկիկ, հավաք լինի, դեմքը բաց լինի, դեմքները մի ժպիտով լինեք։ Հաճուկով էինք հաճախում դասերին եւ պատճառը, որովհետեւ ունեինք Հովհաննես Վերանյան խմբավարին, զուսպ մի տաղանդավոր նրբանկատ մի երաժիշտ, որը մեզպես փոքրիկ երեխաների մեջ սերմանում էր սեր դեպի երաժշտություն եւ երգչախմբային արվեստ։ Շատ չէին երգչախմբերը եւ այդ ժամանակ շնորհիվ Արտուրի հայրիկի, ուրեմն որոշ կոմպոզիտորներ սկսեցին այդպիսի երգչախմբերի համար երգեր գրել։ Դա առաջի այդ պրոպագանդան էր հայ կոմպոզիտորների եւ այդ ավանդույթը հետագայում ինքը տվեց իր որդուն Արտուր Վերանյանին։ Երաժշտագետ պրոֆեսոր Ժաննա Զուրաբյանը տարիներ շարունակ հետևել է Հովհաննես Վերանյանի աշխատանքային գործունեությանը։ Վերանյանը իր ղեկավարությամբ, իր մոտեցումներով, իր փափկությամբ, իր մարդկայնությամբ ստեղծում էր այդ մթնոլորտը, որպեսզի ոչ մի սուր անկյուններ չլինեն, որ մենք կարողանանք այդ երիտասարդներին իսկապես բերել եւ ընտելացնել հայ մշակույթի լավագույն ավանդույթներին։ Հովհաննես Վերանյանի ստեղծած Բելինսկու դպրոցի երգչախումբը մեծ համբավ ձեռք բերեց Հայաստանում։ Սովետական միության տարբեր քաղաքներից ժամանած հյուրերին երգչախումբը ներկայացնում էին որպես մեծ նվաճում։ Այն տարիներին մենք ունեինք մի լավ ավանդույթ։ Հանրապետությունում անց էին կացնում մանկական եւ ոչ միայն մանկական երգի տոներ, ինչպես հանրապետական, այնպես էլ քաղաքային։ Երգի տոների մեխը հանրակրթական դպրոցներում Բելինսկու անվան դպրոցերչախումն էր։ Սակայն ճակատագիրն այլ պլաններ ուներ։
Հովանես Վերանյանի վաղաժամ մահից հետո նրա ավագ որդին Արթուրը ստանձնեց երգչախմբի խմբավար լինելու պատասխանատվությունը։ Պատկերացրեք, որ առաջին անգամ մտնում է մի երիտասարդ տղա, անփորձ։ Ես զգացի, որ իրենք շատ բարեհամբույր են եւ ժպիտով դիմավորեցին եւ ամեն րոպե ուզում էին օգնել, որ ինչ որ մի բանի հասնենք որակի եւ այլն, շատ օգնեցին իհարկե այդ փորձառու աղջիկները իմ ձևավորման մեջ։ 1976 թվականներ երիտասարդ, բայց արդեն հմուտ Արթուրը որոշեց Բելինսկու եւ Սայաթ Նովա դպրոցների երգչախմբերից ընտրել լավագույններին եւ ստեղծել իր նոր երգչախումբը։ Վերանյան կրտսերի հետ առաջին հանդիպումը այդ դպրոցների երգչախմբերի սաները հիշում են մինչ օրս։ Բոլորիս շատ խստագույնս ասեց, որ գիտեք ինչ աղջիկների են բերելու։ Դուք իքիբիր, ինքը շատ էր սիրում այս խոսքը, դուք իքիբիր երգողներ եք, դուք կտեսնեք ինչ ձայներ, ինչ երգողներ են գալիս։ Մենք էլ ահու սարսափով նստած սպասում ենք, հանդիպումը Բելինսկու դպրոցում էր իդեպ, բայց մեր պատերի մեջ այնքան օտար էինք զգում, վախեցած, թե հիմա գալու են հանճարեղ ձայներ։ Եվ այդ ժամանակ պարզվում է նույնը Արթուր Վերանյանը ասել է Սայաթ Նովա աղջիկներին, թե դուք իքիբիրները, հեսա կտեսնեք ինչ աղջիկներ, այս մյուս խումբն էլ վախեցած գալիս է, թե ինչ ձայներ են լինելու։ Մի խոսքով միանում ենք եւ այդ միացումը այնքան ստացվեց ինքնաբուխ, առանց որևէ լարվածության։ Արթուր Վերանյանի ստեղծած երգչախումբը նոր եռանդով մուտք գործեց երաժշտական աշխարհ։ Երիտասարդ ու հավակնոտ խմբավարը ոչնչից չէր վախենում։ Ես ամենևին ուսանող էի, երբ իմ դասախոսը Ավետ Տերտերյանը պատմեց իր նոր սիմֆոնիայի առաջին կատարման մասին, որտեղ մասնակցում էր նաև Արթուր Վերանյանի ղեկավարած երգչախումբը։ Եվ դա ինձ համար արդեն մի գնահատական էր Ավետ Տերտերյանի կողմից, եթե նա ընտրել էր Արթուր Վերանյանին որպես երաժիշտ, որպես դիրիժոր։ Արթուր Վերանյանը շատ, ասեմ, էքսկլյուզիվ մոտեցում ցույց տվեց։ Արդեն դա նոր սերնդի վերաբերմունքն էր դեպի երգչախմբային արվեստը։ Առաջին փոքրիկ երգիչների խումբը ստեղծվել էր շնորհիվ Արթուրի։ Հետագայում դա փոխանցվեց Հեկեկյանին։ Նենց որ Հեկեկյանը շարունակողն էր, ոնց որ թե այդ հիմնական ավանդույթի, որը ստեղծեց Արթուր Վերանյանը։ Սայաթ Նովայի անվան դպրոցում մի փոքրիկ փորձասենյակը տվեց հնարավորություն Վերանյանին կատարելագործել երգչախմբի հմտությունները, հարստացնել երգացանկը ու անդադար ներգրավել նոր ձայներ։ Հայկական երգարվեստը նոր մակարդակի հասցնելու Արթուր Վերանյանի կամքն ու ցանկությունը այնքան մեծ էր, որ վարակում էր երգչախմբի մնացած բոլոր աղջիկներին։ Նրանցից շատերի պատմությունը սկսվում է հենց այսպես. երբ առաջին անգամ եկա նրա փորձին, այդքանը բավարար էր կախարդվելու Վերանյանով։ Առաջին անգամ երբ մտա երգչախումբ, ես մի տեսակ նոր ինչ որ մի բան լսեցի, նոր հնչողություն, նոր երանգ, ինչ որ եթերային ձայներ, ինչ որ մի շատ հետաքրքիր մի աուրա էր ներսում, որ ինձ շատ գայթակղեց եւ գրավեց։ Հասկացա, որ բացառիկ յուրահատուկ մի մարդ է ինքը։ Ես մտա այն ժամանակ, երբ որ հնչում էր Շուբերտ Ավե Մարիան, ուղղակի սենց գայթակղվեցի այդ ձայներով, դա մի շշմելու մի բան էր, որը կարծես հիպնոզի նման մի բան էր, այդպես իմ առաջին տպավորությունը այդպիսին էր։ Իր հայացքի մեջ մի հատ խենթ կրակի կտոր ուներ ու ինքը գրավում էր բոլորին, ինքը քաշում էր իր գործի հանդեպ բոլորին։ Ու ինձ թվում է բոլոր աղջիկները մենք երազում ենք, որ ինքը ընտրեր մեզ։ Օրը եկավ, 13 տարեկան էի, ավարտում էի, ասեց դու կգաս իմ մեծ երգչախումբը։ Ու տարավ ու վերջ։ Այդ խորը դառավ իմ կյանքի անբաժանելի մի մաս։
Մասնակցեցի երգչախմբի փորձին, լսեցի, ճիշտն ասած մտածեցի, իսկ ես տեղին չեմ անում։ Ես այնքան փոքր եմ, այնքան փոքր մարդ եմ, այնքան փոքր ձայն եմ, այնքան փոքր եմ, ես ամեն ինչի ես գեղեցիկ օր ես եկա Արտուր Գանսվիչին ասեցի, որ երգել եմ մանկական երգչախմբում մի քանի տարի, եւ ուզում եմ հիմա երգել, սպասեցի փորձի վերջում ստուգեց սողությունս, ձայնս, ասեց փոքր ձայն, երրորդ ձայն։ Այդպես սկսեցի հաճախել, անցավ երևի 1-2 ամիս, ծրագիրը սովորեցի եւ այլն, ու մեկ գեղեցիկ օր փորձի ժամանակ Արտուր Գանսվիչը ինձ մի քիչ զարմացած նայեց երրորդ ձայներին, եկավ ականջը տնկեց իմ առջև, որ հասկանա այս ձայնը ումն էր։ Նրա ձեռքերից աչքը չկտրելու մասին են պատում տարբեր տարիներին Երևան երգչախմբի մաս կազմած գրեթե բոլոր աղջիկները։ Առանձնահատուկ իր ձեռքերն էին, ոչ թե շարժվում էր, իր ձեռքերը խոսում էին։ Եվ փորձերի եւ համերգների ժամանակ ինքը կարողանում էր ձեռքերի շարժումներով արտահայտել աշխարհի բոլոր էմոցիաները։ Նրա ձեռքերը ուղղակի մնջախաղ էին, նա օդում գծագրում էր երաժշտությունին։ Սակայն երգչախմբի կազմավորումը հարթ չի ընթացել։ Արթուր Վերանյանի պահանջները շատ բարձր էին։ Նրա նշաձողին հասնում էին եզակի աղջիկներ, որոնց ոչ միայն երաժշտական կարողություններն էին համապատասխանում Վերանյանի պահանջներին, այլև մարդկային որակները։ Վերանյանը սահմանել էր բարոյական հստակ ու աներկբա օրենքներ։ Մի անգամ նկատողություն ստացա, որ բեմի վրա դու ես շատ երևում, մազերդ կսևացնես եւ վերջ, ես էլ դե պատրաստ էի ամեն ինչի։ Բնականաբար ես հոգեբանորեն ինձ պատրաստեցի, որ երեկոյան գույնս կփոխեմ։ Բայց փորձից հետո արի այդտեղ մազերդ չփոխես, գնա։ Վերջ։ Արտուր Գանսվիչը այդքան աղջիկների կարողանում էր ոչ միայն ուրեմն կառավարել երգեցողության ժամանակ, այլ նաև կենցաղը կազմակերպել։ Դա հերոսություն էր։ Ինքը շատ հետաքրքիր էր վարում այդ փորձերը, եւ դա միայն երաժշտություն չէր։ Արտուրը այնպիսի մի հատկություն ուներ, որ նա նաև տալիս էր մեզ կյանքի կրթություն, ապագայի հասկացողություն, ներկայում գոյատևելու ուժ։ Փորձերը այնքան համեմված էին համեմունքներով, որ ուղղակի առանց դրա չենք կարողանում ապրել։ Հետաքրքիր է, որ մենք ուղղակի մղվում ենք դեպի երգչախմբի փորձերը։ Իդեպ շատ ինքնատիպ հումոր ուներ։ Օրինակ մեր երգեցողությունը շատ հաճախ համեմատվում էր բնության ինչ-որ երևույթների հետ, ինչ-որ կենդանիների ձայների հետ։ Ինքը ուսուցիչ էր բոլոր առումներով։ Մեզ Արտուր Գանսվիչը սովորեցրել է ու ստիպել է, որ մենք դառնանք պրոֆեսիոնալ։ Կարևոր չի ինչով ենք զբաղվում։ Դարձանք պրոֆեսիոնալ մտածողությամբ երգչախումբ։ Դուք պիտի տեսնեք, թե ինչպես էին ունկնդրում մեզ Իտալիայում, Սովետական միության տարբեր քաղաքներում եւ բոլորն ապշում էին, որ մենք պրոֆեսիոնալ երգչախումբ չենք։ Հագուստդ կհանձնես արտահայտությունը դեղին քարտեր աղջիկների համար։ Իրականում առաջին ու վերջին նախազգուշացումը, որից սթափվում ու սարսափում էին դեռատի աղջիկները։ Նրանց գործած մեղքն ընդամենը անհարգելի պատճառով փորձից բացակայելներ կամ ուղղակի անփույթ վերաբերմունքը։ Մաեստրո Վերանյանը երգչախմբի միջոցով աղջիկների համար մի նոր աշխարհ էր ստեղծել։
Արթուրը ներքին ինչ որ զգացողություն ուներ, ինքը կարողանում էր կարդալ մարդուն եւ հասկանալ ինքը այս խմորից է պատրաստված, թե ոչ, ինքը այստեղ կմնա, թե ոչ, ինքը շատ լավ կարողանում էր դա հասկանալ, բոլորովին ձայն չունեցող մարդուն երկացնել։ Մեր համադասարանցիները, մեր բարեկամները, ընկերուհիները անգամ չէին կարողանում հասկանալ, թե ոնց կարող է մեր տարիքում երգել մի երգչախմբում եւ գնալ հյուրախաղեր օրինակ Իտալիա։ Երկրակ գնդի որ մասում էլ լինենք, մենք մեզ զգում ենք ուրիշ, մենք մեզ զգում ենք տարբեր, լավ տեսակետից։ Դա մեզ տվեց մի ուրիշ ինքնավստահություն, որ մենք երբեք չենք վախենում լինել ուրիշ ձևի։ Մենք միշտ մնում ենք Արտուր Վերանյանի աղջիկները։ Վերանյանը կատարելագործում էր Երևան երգչախմբի մասնագիտական ունակությունները։ Հնդածս հղկում երգչախմբի աղջիկներին որպես անհատ, որպես գիտակից քաղաքացի։ Երիտասարդ խմբավարը չէր շեղվում իր մատնանշած ուղուց, չէր գնում կոմպրոմիսների։ Իսկ դա բնավորության այն միակ գիծն է, որը չէին խրախուսում խորհրդային կարգերը։ Անհատականություն լինելը բնավ շահավետ չէր այդ միջավայրում։ Արտուր ըմբոստ էր, ես շատ լավ հիշում եմ նրա փոխադրական քննությունները, ես հիշում եմ Բեթհովենի 9-րդ սիմֆոնիան 4-րդ կուրսում նա ղեկավարեց, դա Բեթհովենի ամենադժվարագույն ստեղծագործներից մեկն է, որտեղ նա օգտագործել է երգչախումբ եւ բոլորս հիացած էինք, ես այն ժամանակ ընդամենը այդ ամբիոնում ասիստենտ էի աշխատում։ Կոնսերվատորիայի ջեմասրահում հանդիպեցինք մեկ-մեկ ու ինչպես ես հարցեցի եւ այլն, ասեց շատ լավ, ասեց գնալու ենք Իտալիա մրցույթի, բայց գիտես խնդիր ունենք։ Մի լավ ստեղծագործություն չեք կարողանում գրել, որ տանենք մեզ հետ այնտեղ ներկայացնենք հայ կոմպոզիտորները, ոչ մի բան չկա։ Կարող ես գրի։ Այդպես, ոտքի վրա, ասեցի լավ։ Շատ արագ գամվեցի աշխատանքին եւ գրեցի մի ստաբատ մատեր կանանց երգչախմբի համար եւ հանձնեցի Արթուրին, Արթուրը միանգամից սկսեց փորձերը։ Մեկ շաբաթ հետո զանգարեց, ասեց կգաս փորձի։ Ասեցի Արթուր ջան, բայց հնարավոր չի որ դուք մեկ շաբաթում այդ ստեղծագործությունը գոնե մասամբ սովորացնեք։ Արի։ Գնացի եւ իրոք փաստորեն ամբողջ ստեղծագործությունը երգում էին։ Կոնսերվատորիայի տաղանդավոր ուսանողին չէր կարող չնկատել ազգային ակադեմիական կապելլայի դիրիժոր Հովհաննես Չեքիջյանը։ Նա հրավիրեց Վերանյանին իր երգչախումբ որպես երկրորդ դիրիժոր։ 1981-ին Վերանյանի ղեկավարած Երևան երգչախումբը հրավեր ստացավ Լենինգրադում եւ Մոսկվայում համատեղ ելույթ ունենալ Հայաստանի ազգային ակադեմիական երգչախմբի հետ։ Համերգը ղեկավարելու էր Հովհաննես Չեքիջյանը։ Նրանց համագործակցության մասին հետագայում Չեքիջյանը լրագրողներին ասել էր. «Եթե ես չլինեմ, իմ փայտիկը միայն Արթուրին կտամ»։ Երկու վառ անհատականությունների բախումն անխուսափելի էր։ Կարճ ժամանակ անց Արթուրը ազատման դիմում գրեց. Այն ժամանակ կապելլան ինչ ազդեցություն ուներ, ինչ բան ուներ, այդ ժամանակ ես ուրեմն աշխատել եմ եւ Չեքիջյանի խոսքերը, որ երբ որ ես փայտիկը դնեմ, ուրեմն միակ խմբավարը դա Արթուր Վերանյանն է, անցել է 60 տարի, նա դեռ փայտիկը չի դրել։ Աստված տա, որ իրեն երկար կյանք տա, որ այդ փայտիկը ընդհանրապես չդնի։ Կուզենայի, որ այդ փայտիկը մեկը բարձրացներ եւ շարունակեր այդ գործը։ Այն ինչ կապված է ծրագրի ընտրության հարցում եւ այլն, այստեղ իհարկե էր գալիս նրա եւ իմացությունը ժամանակակից երաժշտության, որ այդ տարիների մանավանդ շատերը չէ որ բաժանում էին։ Ամեն տեսակ մի նորի հանդեպ կարծես թե ներքուստ գոյություններ մի տեսակ ընդվզում կամ անհամաձայնություն։ Նա առավելապաշտ էր։ Այդ իմաստով
եղել են դեպքեր, երբ Արթուր Վերանյանը իր նախասիրությունների պատճառով երբեմն եղել է նաև կոնֆլիկտի կողմ։ Դա համոզմունքի խնդիր էր, գեղարվեստական, ստեղծագործական համոզմունքի խնդիր էր։ Իր էմոցիոնալ բնավորությունը ես կապում եմ իր անկեղծ խառնվածքի հետ, շատ անկեղծ մարդկային շփումների հետ, այն աշճանի, որ նույնիսկ հասնում էր ինձ համար լավ իմաստով իհարկե մանկական անկեղծության եւ մինչեւ հիմա։ Վերանյանը կենտրոնացավ իր ստեղծած երգչախմբի փորձերի վրա։ Երկարատև քրտնաջան աշխատանքներն ու հարատև փորձերը հաջողությամբ պսակվեցին առաջին արտասահմանյան հյուրախաղերի Լեհաստանի ելույթների ժամանակ։ Մեկ տարի անց 1977-ին երգչախումբը հրավեր ստացավ ելույթ ունենալու Հունգարիայում, որտեղ նույնպես այնքան ջերմ ընդունվեց, որ մամուլը չէր դադարում գրել Վերանյանի ու իր ստեղծած կանանց կամերային երգչախմբի մասին։ Շատ լուրջ էինք տրամադրված, մանավանդ որ հիմնականում կային հյուրախաղեր, որոնք որ մրցույթային էին, այսինքն այնտեղ ավելի պետք էր հավաքվածություն, պատրաստվածություն, նույնիսկ առանձին ձայներով ակամա Արթուրը չէր ստիպում, չէր պարտադրում դա, բայց մենք ձայն առ ձայն հավաքվում էինք խմբիկներով, փոքրիկ եւ ինքներս պարապում էինք, որտեվ հասկանում էինք, որ պատասխանատվությունը մեծ է։ Մայստրոն շատ էմոցիոնալ փորձեր էր անցկացնում, շատ հետաքրքիր եւ շատ էմոցիոնալ եւ հերթական էմոցիոնալ փորձերի ժամանակ էմոցիան հասավ իր գագաթնակետին, երբ նոտաները շպրտվեցին եւ հայտարարվեց, որ մենք չենք գնում Իտալիա, մենք չենք կարող գնալ Իտալիա, որովհետեւ դուք չեք կարողանում երգել։ Ինչպես միշտ մեր սիրելի Արիբյան Հասմիկը լռությունը ընդհատեց, հայտարարելով, որ դե ձեր մեջ այնտեղ մի խմբավար չկա, վեր կացեք, պարապեք, մինչև մայստրոյի կրքերը կհանգստանան։ Եվ առանց նյարդային էմոցիաների մենք սկսեցինք հանգիստ, միասին պարապել բոլոր պարտիաները։ Երրորդ կամ չորրորդ օրը մայստրոն ինձ զանգահարում է, շատ խորհրդավոր տոնայնությամբ, լսել եմ, ծիտիկներն ինձ ասել են, որ կարգին պարապում ես, դե շարունակի, մինչև ես կգամ։ Վերանյանն անդադար փորձեր էր նշանակում։ Նրան բնավ չէր հետաքրքրում, որ աղջիկներն արդեն դեռահասներ չեն, հասուն օրիորդներ են, որոնցից ոչ բոլորն էին ի դեպ ընտրել երաժշտությամբ զբաղվելը։ Բայց փորձի չուշանալը սրբության սրբոց էր։ Մեր հարսանիքի նախորդ օրը Արթուրը զանգում է ինձ, հազվագյուտ էր տենց բան լինում, թե ես հասկանում եմ, որ անհասկանալի բան եմ քեզնից պահանջելու, բայց ես քեզ խնդրում եմ հարսանիքից հաջորդ առավոտ, այսինչ ժամին գաս նկարահանման։ Կարճ ժամանակ անց երգչախումբն արդեն գործում էր Հայաստանի երիտասարդական կազմակերպությունների կոմիտեի կազմում որպես Երևան կանանց կամերային երգչախումբ։ Գեղարվեստական ղեկավարը կամ գլխավոր խմբավարը բոլոր հոգսերը իր վրա էր։ Ամենատաժական այն տեղից, որտեղ որ պետք է լինի փորձը, այն նոտաները, որ պետք է տպագրվի, այն տարածքը, որտեղ նրանք փորձերն են անցկացնում։ Ես Արթուրին առաջարկեցի Հայաստանի երիտասարդական կազմակերպությունների կոմիտե եւ Արթուրը իր փորձերը սկսեց այդ դահլիճում։ Շատ հյուրեր էինք ունենում արտասահմանյան տարբեր երկրներում։ Եվ նրանք այսպես զարմացած, թե ինչպես փոքրիկ Հայաստանում կարող է լինել այսպիսի կանանց երգչախումբ։ Ուներ շատ գեղեցիկ հնչողություն, քարաձայն լիարժեք երգչախմբի հնչողություն նա կարողանում էր ստանալ եւ ինչպես ինքն էր նվիրյալ իր գործին, այնպես էլ աղջիկներն էին շատ նվիրված։ Հաջորդ շրջագայություններն ավելի մասշտաբային էին ու նաև ավելի հեռավոր՝ Սիբիրյան Բայկալ լճի եւ Ենիսեյ գետի երկայնքով։
1983-ից 87 թվականներին ունեցան համերգներ Նորիլսկ, Իրկուտսկ, Կրասնոյարսկ, Կեմերովը, Նովոսիբիրսկ քաղաքներում։ 1985-ից Բուհերի նախարարության մշակույթի կենտրոնը երգչախումբը պատասպարեց իր հարկի տակ, տալով ընդարձակ փորձասենյակներ, ապահովելով շրջագայություններ։ Տնօրեն Սամվել Բալոյանը հիշում է, որ վաղուց էր նկատել Արթուրին, սպասում էր հարմար առիթ նրանց կենտրոնի կազմ հրավիրելու համար։ Մի 5-6 անգամ մենք եղել ենք Արևմտյան Եվրոպայի երկրներում փառատոների, մրցույթների, ինձ շատ էր դուր գալիս նրա խստությունը, որովհետև աշխատել 40 աղջկա հետ եւ չլինել խիստ, արդյունք չէր կարող լինել։ Այդ խստությունը իհարկե երեխեքի կողմից լավ չէր ընդունվում, մեկ-մեկն ընդվզում էին եւ այլ, բայց հենց որ ընդվզում էին, Արտուրն ասում էր շուրերը թանձնի։ Դեմական զգեստները մենք տալիս ենք, տանում են տաները։ Մի խոսքով, եւ դա իհարկե ու պլյուս իհարկե ամենակարևորի տաղանդը։ Այդ տաղանդի մասին ես ուղղակի հիանում էի նրա երաժշտական տաղանդով, ընտրությամբ կոմպոզիտորների, հայ եւ արտասահմանյան ընտրությունները այն ժամանակվա Երևանը հատուկենտ էր լավ համերգը, իրադարձություն էր լավ համերգը եւ քանի որ ես խոսում եմ այսօր Արթուրի մասին Վերանյան, պետք է ասեմ, որ իրադարձություններ ստեղծողներից մեկը հստակ Արթուր Վերանյանն էր։ 1985 թվականին Երևան երգչախումբը մասնակցեց Մոսկվայում երիտասարդության եւ ուսանողների համաշխարհային փառատոնին։ Ներկա էին խորհրդային բոլոր երկրների պրոֆեսիոնալ երգչախմբերը։ Կային խմբեր արտասահմանից։ Երևան երգչախումբն արդեն պատրաստ էր նման մարտահրավերների, թե կատարողական բարձր մակարդակով եւ թե ինքնատիպ երկացանկով։ Ծրագիր կազմելը դա ամենամեծ ստրատեգիան էր։ Բազմա ժանրությունը մեծ կապ ունի։ Ես Մեսրոպ Մաշտոց էի երգում, շնորհալի էի երգում, որից հետո մի անգամից փոխվում էի, ասենք, Կոմիտասի վրա։ Կոմիտասից հետո չէի կարող 3 հատ Կոմիտաս կատարել, ուրեմն դրանից հետո գալիս էր վերածնունդի ինչ-որ մի գործ, որը շերտ էր տալիս, նոր գույն էր տալիս, որակ էր տալիս։ Հանդիսատեսը շատ շուտ է հոգնում մանավանդ երգչախմբային արվեստից։ Եկել էին ձայնագրության Վերանյանի մոտ, ցանկանում էին իր կատարումները ձայնագրել եւ CD հրատարակել։ Կարողացել էր այդ ստեղծագործությունը իմ 20 րոպե տևությամբ ամբողջովին առանց մեկ անգամ նույնիսկ ընդհատելու ուղղակի երգել եւ ձայնագրություն անել այդ ստեղծագործությունը, այդ CD-ն նաեւ միջև այսօր կա, դա իրոք նշան է բարձրագույն որակի եւ բարձրագույն երաժշտական այդպեսի նպատակասլության։ Վերանյանը համոզմունք ուներ, որ ինքը ճիշտ է մեզ երգացնում, ճիշտ որակով է երգացնում, այսինքն այդ երգեցիկ ոճը, վոկալի ոճը, որը այդքան էլ ընդունելի չէր Հայաստանում, սակայն դա եվրոպական մի հնչողություն էր, եվրոպական դպրոց էր, որի համոզմունքը մենք ունեցանք հետագայում, երբ որ մենք դուրս եկանք Եվրոպա եւ հասկացանք, որ այն երգչախմբերը, ովքեր մեզ հետ մրցում են, նրանք երգում են ճիշտ նույն վոկալով։ Հենց կոնկրետ Արթուր Վերանյանը շատ էր տարբերվում գործող մնացած երաժիշտներից, խմբավարներից։ Մենք խմբերքային արվեստի ժամանակակից ստեղծագործություններին հիմնականում ծանոթանում էինք Արթուր Վերանյանի ղեկավարած երգչախմբի լսելով։ Հյուրախաղերում հաղթանակներ արձանագրած հանդիսատեսի սիրուն արժանացած երգչախմբին, սակայն Հայաստանում այնքան էլ ջերմ չէին ընդունում։ Երգչախմբի տնօրեն Սամվել Բալոյանը նույնպես փորձում էր անտեսել հայկական իրականության այդ անհասկանալի մոտեցումը, շարունակում կազմակերպել հարցազրույցներ, համերգներ, հյուրախաղեր։ Հիմնականում մեր դժվարությունը կապված էր լինում Մոսկվայի հետ, որովհետև Պրոֆտեխկրթության պետական կոմիտեի միութենական կազմակերպությունը մինչև ինքը իր հավանությունը չտար,
այստեղից ինչ ուզում ես արա, ոչինչ չէր ստացվի։ Ես հպարտություն եմ զգում, եթե մեր հայկական երգչախումբը որակ է ներկայացնում եւ փառք է բերում մեր աշխարհին, մեր հայկական աշխարհին։ Գիտեք, որ մեր աշխարհը շատ դժվար աշխարհ է։ Բոլոր ասպարեզներում մեզ համար շատ դժվար է հայ լինելը։ Հայկական ելույթներում երգչախմբի աղջիկներն արդեն կատարում էին ազգային, շատ հաճախ ազատագրական երգեր, որոնք արգելված էին խորհրդային կարգերի կողմից։ «1987-ին Մինսկում կայացած մի մրցույթում ունեցած ելույթը հատկապես է տպավորվել երգչախմբի տնօրեն Սամվել Բալոյանի հուշերում։ Որոշեցինք 3 երգ տանել, երկուսը նվիրված, մեկը Հայաստանին, մեկը Երևանին եւ երրորդը, այդ երրորդի մասին եմ ուզում ասել, դա շվեդ մի կոմպոզիտոր կար, Մելնաս, որը ուներ մի ստեղծագործություն, որ կոչվում էր Կախարդանք։ Հիմա այդ որպեսի մենք մասնակցենք եւ ինչ որ մեծ արդյունքի հասնենք, լավ արդյունքի հասնենք, ես այդ գրեցի բանի մեջ Էխը վայնի, պատերազմի արձագանքը, հայ, պատերազմի արձագանքը հայերեն, իսկ մենք այդ բանի մեջ Էխը վայնի, մի խոսքով գնացինք եւ մասնակցեցինք այն երկու երգը շատ հզոր։ Հիմա այդ Էխը վայնին որ եղավ, դա մի բացառիկ այդ ժամանակվա համար այդ 80-87 թիվը նոր բաներ այդ երգչախմբային արվեստի մեջ Արտուրը ինքը դա առաջի մասից սկսած, երբ որ այն ձեռքը բարձրացրեց, մի աղջիկ ունենք Լիզա, որ այդ բարձր դա սկսեց մեկը ու կամաց հզորացավ մի խոսքով առաջի մասը, երկրորդ մասը լրիվ կենթանիներ, բաներ, կոկորտիլոսների ցաներից կողմենքով, այսինքն աշխարհը պատերազմի ընթացքում վերացել է եւ մնացել են մենակ այդ կենթանիները, որ տարբեր մենք այդ մտքով էինք, այդ ինչ մի ֆուրոր էր։ Вот армяне, вот посмотрите, как они понимают, вот жанус փշակաղոց, как они понимают քաղաքականությունը, ու մի խոսքով էլի գլխավոր մրցանակ։ 1987-ին մեկնեցին նաև հարևան Վրաստան կոմպոզիտոր Գեորգի Չլեիձեի կանտատի պրեմիերային, որին ներկա էր նաև Սերգեյ Փարաջանովը։ Ռուսերեն ասեց, ты очень талантливый дирижер։ Ես համեստ լրեցի, ասում են, ну только скажи девочкам, ասա քաղաքչիկներին, որ այդ վարակույրները թող հանեն։ Ես է զարմացած, ասի ինչ վարակույր։ Ասեց այդ փշոլկաները, մազերի, որ ճակատը ծածկում են, այդ բաները հանի։ Այդ օրվանից հետո, որտեղ ասեց, որ ճակատը պիտի միշտ բաց լինի, դեմքը պիտի երևա, գույնը չի երևում, փակում են։ Ես շատ հետաքրքիր, ուրեմն մյուս օրը օրենք իմ կողմից հայտարարվեց, որ ոչ մի աղջիկ իրավունք չունի այդ փշոլկաները, այդ մազերը ճակատը փակեն։ Բոլորը զարմացան։ Արտուրը գանեսի, ինչու։ Այն մարդ ասեցի, որ դա Սերգեյ Փարաջանովը ինձ ասեց։ «1988-ին նորից մրցույթի հրավեր, այս անգամ Էստոնիա, Տալին, ու նորից միջազգային մրցանակ, ու նորից էլ ավելի ոգեշնչված փորձեր։ Դեկտեմբերի 7-ին Հայաստանը ցնցեց Սպիտակի երկրաշարժը։ Վերանյանը շտապեց Գյումրի իր երգչախմբի հետ զոհերի հարազատներին փառատելու։ Նրա միակ գործիքը երաժշտությունն էր։ Տպավորություններից մեկն էր ցուրտ, կիսաքանդ եկեղեցում, մոմերը ձեռքերիս, ամբողջ այդ տրամադրությունը, այդ զգաստությունը, այդ ցավը, բայց երգելը, ազատությունը, լույսը մի արտարոց երևույթ էր այդ համերգը։ Լինելով լայն աշխարհայացքի տեր մարդ, Արթուր Վերանյանը միևնույն ժամանակ մեծ հայրենասեր է։
Հրաշալի գիտի հայկական երաժշտության ուժն ու ամոքիչ ազդեցությունը։ Նա նաև գիտի, որ համաշխարհային հարթակներում հայկական ազգային հոգևոր երաժշտությունը մրցակցությունից դուրս է։ Պետք է ասեմ, որ նորարար էր այն առումով, որ Հայաստանում առաջին անգամ գործիքային երաժշտությունը փոխադրվում էր երգչախմբի համար եւ կատարվում էր մեր երգչախմբի կողմից։ Այսպիսի ստեղծագործություններ եղել են մեր երգացանկում, օրինակ Խաչատրյան Սուսերով պար, օրինակ Մոցարտ Գիշերային փոքրիկ սերենադ, օրինակ Բախ հատվածներ անգլիական սյուիտից։ Բայց այս փոխադրումների մեջ ուզում եմ առանձնահատուկ նշել Կոմիտաս Ասլամազյան քարյակի փոխադրումները մեր երգչախմբի համար։ Այդ ժամանակ այդպիսի էքսպերիմենտներ երգչախմբերը չէին կատարում եւ վոկալ տեսակետից բավական մեծ տեխնիկա էր պահանջում։ Սակայն այդ համաշխարհային հարթակներ հասնելու ճանապարհը բնավ հեշտ չէր։ Ավելին, թվում էր անհնարին, հատկապես, որ բոլոր հյուրախաղերի ժամանակ նրանց անխտիր ուղեկցում էին երաժշտության հետ կապ չունեցող մարդիկ։ Մեզ տեղյակ էին պահում, որ սրանք KGB-ի ներկայացուցիչներից մեկը այս 4-5 տղամարդկանցից մեկն է, բայց կոնկրետ ով է, մենք չգիտենք։ Մեր բոլոր ճամփորդություններին իրենք ներկա էին, հյուրանոցում ներկա էին, իրենք հետևում էին, գիտեին, ով ուր մտավ, երբ մտավ, ինչքան մնաց եւ այլն։ Երևան երգչախմբի կատարողական արվեստն արդեն այնպես էր հղկվել, որ նա համարձակորեն պատրաստ էր մրցել եվրոպական բեմերում, հատկապես որ երգացանկն ի սկզբանե էլ բավական մրցունակ էր։ Մաշտոց, Շնորհալի, Նարեկացի, Կոմիտաս, Եկմալյան, Հալաջյան, Երկանյան։ Այս հեղինակների ստեղծագործությունները պետք է լսելի դառնային արտերկրում։ Ինչքան ես եմ հիշում, ինձ չէր ողջունվում հոգևոր երաժշտությունը, ընդհանրապես դա մի տեսակ անհասկանալի բան էր, բայց ինքը կարողանում էր մեզ սովորեցնել, երգել շարական, երգել պատարագից հատվածներ, երգել Կոմիտաս, մեր գանձերը հնչում էին Բախի, Մոցարտի կողքը, ինքը ծրագիր այնպես էր կազմում, որ այդ մեր հոգևոր երաժշտությունը շատ գեղեցիկ ներդաշնակ կարողանում էր ծրագրի մեջ հնչացնել։ Հայաստանում առաջին անգամ նոր որակի վոկալի հնչողություններ երգչախմբով։ Նա շատ լավ տիրապետում էր վոկալ տարբեր տեխնիկաների, շատ լավ գիտակ էր եվրոպական վոկալի, դպրոցի առանձնահատկություններին։ Oggi pomeriggio il coro femminile Erevan proveniente dall'Armenia ha incontrato il presidente Իտալիան ջերմ ընդունեց Երևան երգչախմբին, բարձր գնահատեց նրանց կատարմամբ Կոմիտասին։ 1989-ին իտալական Գորիցիա քաղաքում ներկայացին Հայաստանն ու հայկականը։
Ընդամենը 1 տարի անց երգչախումբը նույն Իտալիայի, այս անգամ Արեցո քաղաքում եւս 1 մրցույթի մասնակցության հրավեր ստացավ եւ արդյունքում Gran Prix. Cori vincitori del 38esimo concorso polifonico internazionale Guido d'Arezzo. Coro femminile Yerevan di Yerevan, Armenia, URSS. Direttore Artur Veragnan. Primo premio della categoria E di lire 4 milioni della Banca Popolare dell'Etruria e del Lazio e targa d'oro della Fondazione. Consegna il premio il sindaco di Arezzo, professor Valdo Vannucci. Չգիտեմ, առաջի երկուսը նորից ինչ էլի տենց կոմիտասիա, Եկմալյան եւ այլն, եւ երրորդ վերջի համարը Ջանասելի Փշակալու մայրշում է։ Երրորդ վերջի համարը ամեն հայր սուրբ։ Իրոք ես ինքը բեմում այնտեղ առաջը աղջիկների հետ երգումը, մոտ մի 5-600 հոգի մարդիկ նստած են եկեղեցում։ Մի 100 հոգի էլ հետևում են, որոնց կանգնած են եւ որոնց մեջ ես եմ։ Եվ այդ ամեն հայր սուրբը, որ սկսեց երգել, վերջի արդեն հնչյունների ժամանակ ես զգացի կողքիցս այս կանայք լացում են։ Բեմի վրա կանգնած մենք լսում ենք հանդիսատեսի հեկեկոցները, ուղակի արցունքներ, որոնք սրբվում են։ Եվ բնականաբար մենք էլ սկսեցինք հուզվել, մայստրոն միշտ աչքերը փակ էր ղեկավարում, հատկապես հոգևոր ստեղծագործությունների ժամանակ, բայց ինքը հո լսում է մեր ձայնը եւ հասկանում է, որ ինչ-որ բան է կատարվում։ Ակնթարթորեն կարողացավ երգչախմբին սթափեցնել, մենք պիտի հուզենք, ոչ թե հուզվենք։ Կամերտունով մեկը, կամերտունը դրեց սեղանին, ձեռքերն էսպես խաչեց եւ իրեն հետևեցին մյուս 3-ը։ Իսկ Տեր հայրը, որ ժյուրիի կենտրոնական դեմքն էր, ձեռքերը էսպես միավորեց, հայացքը հառեց առ Աստված եւ մինչեւ մեր ելույթի վերջ հայացքը չբարձրացրեց։ Մենք ելույթն ավարտեցինք շնորհալի ամեն հայր սուրբով։ Եվ երբ որ ակորդները մարեցին խորանի վերևներում, Տեր հայրը ոտքի կանգնեց, ծափերով, ծափողջունները ուղեց մեզ, պտտվեց ամբողջ դահլիճով, այսպես, եւ վերադարձավ մեզ եւ ասաց. «Bravissimo, molto bravissimo»։ Այդ կատարումից հետո դահլիճը պայթեց։ Պայթեց այն տեսակ, որ ծափը չէր դադարում։ Դուրս գալուց ես նկատեցի հանդիսատեսի մեջ արցունքներ։ Եվ աղջիկներս ինչպես ես մեջքով էի, որ ղեկավարում էի, ասեցին, որ դուրս գալուց ես տեսա, իրենք փորձում էին շորերը բռնել, շոշափել, թե սրանք ինչ էակներ են։ Հռոմի պապի ներկայացուցիչը ասեց, ես իսկապես հասկացա, որ հրեշտակներ գոյություն ունեն։ Դուք կարողացաք մեզ վերև բարձրացնել, մենք հրեշտակների հետ հանդիպեցինք։ Ես հավատում եմ ավելի հիմա Աստծո, ասեց, դերքերը այսպես արեց եւ հրավիրեց մեր երգչախմբին 7 համերգի Հռոմում։
1990-ի օգոստոսին երգչախումբը դարձյալ մեկնեց Եվրոպա, բազմաթիվ երկրներից բաղկացած միջազգային փառատոնում ներկայացնելու Հայաստանը։ Աշխարհի տարբեր երկրներում կարողացավ ներկայանալ իր բարձր գեղարվեստական մակարդակով, դժվարագույն ստեղծագործություններով, բազմաձայնությամբ, յուրաքանչյուր մրցույթ, յուրաքանչյուր միջազգային մրցույթ պայման է դնում ինչ ստեղծագործություններ, եւ այստեղ կար հատուկ ստեղծագործություններ, որոնք գրվում էին այդ մրցույթի համար։ Եվ Արտուր Վերանյանի այդ երգչախումբը այն երգչախմբերից էր, որը ավելի քան 10 միջազգային մրցույթի դափնեկիր դարձավ, բերելով ոսկե մեդալ, Grand Prix, չեմ հիշում, որ անգամ երկրորդ կամ երրորդ տեղ լիներ։ Այսինքն մենք հպարտանում ենք այդ երգչախմբով։ Եվ պիտի համարձակորեն ասեմ, որ մինչև հիմա այդ երգչախմբին որևէ մի երգչախումբ չի գերազանցել։ Իտալական ընդունելությունից ոգեշնչված Վերանյանին ու երգչախմբի անդամներին հայրենիքում սպասվում էր առաջին լուրջ մտահոգիչ հարվածը՝ մասնագիտական շրջանակների ընդգծված սառը ընդունելությունը։ Մենք բարձրաձայն երբևէ գնահատական չենք լսում մեր մասին հայրենիքում։ Բոլորը գիտեին, որ ինքը տաղանդավոր է, բայց բոլորը լուռ էին։ Երգչախումբը գրավեց Եվրոպան, եվրոպական խստապահանջ ժյուրիին ու հանդիսատեսին։ 1990-91 թվականներին երգչախումբը շրջագայությունների մեկնեց Իսպանիա, Գերմանիա, Ավստրիա, նորից Իտալիա։ 1991-ի գարնանը Երևան երգչախումբը գերմանական Մարկ Դոբերդորֆ քաղաքում բարդ մրցութային ծրագրում կրկին փայլեց։ Ամենաբարդը Սիձելնիկովն էր, որովհետև ինքը մոդեռն երաժշտության ոճի մեջ էր եւ մեղեդիական մասը շատ քիչ էր։ Այդ ստեղծագործությունը միայն շատ խիզախ խմբավարներ կարծում եմ կարող էին կատարել, նույնիսկ չեմ լսել որևէ այլ երգչախմբի կատարմամբ, նույնիսկ մեր ժամանակներում, նույնիսկ Գերմանիայում մենք մոդեռն երաժշտության նոմինացիայում ստացանք հատուկ մրցանակ հենց Սիձելնիկովը կատարելու համար։ Գերմանիայում Մարկ Դոբերդորֆ քաղաքում մենք միջազգային մրցույթ ունեցանք, էլի շատ հաջող մասնակցություն էր եւ այնտեղ նույնպես մի հետաքրքիր դրվագ էր, մենք արդեն սովոր էինք ծափահարությունների, ինչ մեղքս թաքցնեմ, երգչախումբը իհարկե միշտ արժանանում էր շատ մեծ ջերմընդունելության եւ մեր համերգասրահներում եւ դրսում, եւ Գերմանիայում ինձ համար դա բացահայտում էր, ողջունում էին ոչ միայն ծափահարություններով, այլև ոտքերի դոփյուններով։ Հենց առաջին ելույթի ժամանակ, առաջին երգն ավարտվեց, սկզբում տիրեց քար լռություն եւ հետո կարծես գետնի տակից դղրդոց, որ աստիճանաբար սկսեց բարձրանալ, ճիշտ ասած, անկեղծ ասած, մի պահ ահու սարսափապրեցինք, մինչև որ գլխի ընկանք ինչա տեղի ունենում։ Գերմանիա, Ավստրիա, Իտալիա, համերգներ, մրցույթներ ու մրցանակներ։ Ու հետո նորից Հայաստան, լռություն, անտարբերություն։ 1991-ի ամռանը հրավեր եկավ Վատիկանից։ Իտալական Արեցոյում չէին մոռանում Երևան երգչախմբի նախորդ տարիների փայլուն համերգները եւ այնտեղից կրկին հրավեր ստացան։ Եվրոպական բեմերն աստիճանաբար նվաճվում էին։ Ավելի քան տասնյակ միջազգային մրցույթների դափնեկիր երգչախումբը ճանաչելիություն էր ձեռք բերում, իսկ նրա խմբավարը ստանում էր այլ երկրներում երգչախմբեր ղեկավարելու հրավերներ։ Այդ տարիները բնորոշվում էին նրանով, որ ներթափանցել էին ժամանակակից երաժշտության բազմաթիվ շատ հետաքրքիր նմուշներ եւ մեր համերգային դահլիճներում սկսել էին հնչել եվրոպական ժամանակակից կոմպոզիտորների ստեղծագործություններ, որոնք իրենց հերթին նաեւ մեծ հետաքրքրություն էին առաջացնում կատարողների մոտ մեր ժամանակակից հայ երաժշտության խմբերքային ստեղծագործությունների հանդեպ։ Արտուր Վերանյանը կարելի ասել այդ ճակատում
առաջիններից էր։ Նրան բնորոշ էր ստեղծագործական խիզախությունը։ Նրա խմբավարական տաղանդը ոչ միայն նկատելի էր մասնագիտական շրջանակներում, այլև ոգեշնչեց երգչախմբի անդամներից մի քանիսին շարունակել իրենց գործունեությունը հենց այդ ուղղությամբ։ Կոմպոզիտոր Գեղունի Ճիճյանը հիշում է մի զրույց ներկայիս խմբավարներից մեկի հետ։ Իմ գործերից մի գործ կատարում էին, որտեղ մի փոքրիկ մեներք կար։ Այս մեներքը մի աղջիկ էր երգում, այնքան գեղեցիկ, հետո պարզվեց, որ այդ աղջիկը Հովհաննեսյան Սոնան է։ Մի օր Սոնան ինձ խոստովանեց, որ Արթուր Վերանյանի շնորհիվ նա դարձել է խմբավար։ Այսպիսի ազդեցություն ուներ Արթուրը շրջապատի վրա։ Այս ամբողջ ընթացքում Արթուրի կողքին է եղել նրա միակ կողակիցը, երաժշտական խորհրդատուն, իր կին Լենան։ Այստեղ ուզում եմ նշել իմ կնոջ դերը իմ ստեղծագործական 30 տարվա ընթացքում։ Իհարկե որ Հելենը չլիներ, իր աջակցությունը չլիներ։ Ես որպես չեմ ասում որպես կին, ես ասում եմ որպես մեջք, որպես աջակցություն։ Ես չէի կարող այդ, որտեղ ես պիտի ինչ-որ մի գործ անեի, բայց Աստված ինձ ստեղծել է այս գործի համար։ Մյուս գործերում ես լավ չեմ։ Բնական է, ամեն մարդ իր գույնը ունի, իր ուղին ունի։ Ուրեմն ինքը կարողացավ այդ ուղությունը պահպանել ինձ համար։ Ես շատ շնորհակալ եմ իրեն այս աջակցության համար։ Բազմաթիվ հաղթանակների տեր դառնալուց հետո, սակայն, Արթուր Վերանյանը նահանջեց իր համար արդեն անհաղթահարելի դարձած մարտահրավերների առջև։ Երգչախմբային եւ ավելի երաժշտական շրջանների մեջ սառը անտարբեր վերաբերմունք էր։ Ինչպես կարելի էր բացատրել, որ մի երգչախումբ, հայկական երգչախումբ, գնում է սովետական միության երգչախումբ, գնում է օտար երկիր եւ ներկայացնում է հայկական արվեստը, ոչ թե սովետական արվեստը, այլ հայկական արվեստը, եւ բերում է այդպիսի նվաճումներ, մեդալներ, եւ որ գալիս է իր հայրենիքը, լռություն է, կարծես անտառում ինչ որ մի բան է, փոթորիկ է սպասում, այդ լռությունը կա այդ փոթորիկից առաջ։ Զանգեց, ասեց ինչ ես անում, այն ժամանակ չկար, չէ՞, բան։ Քաղաքային հեռախոսներ, նոր էր եկել, ասի տանն եմ, ասեց գալիս եմ։ Բայց ես զգացի, որ այլայլված է։ Եկավ, նստեց, խմեց, այտենց խմող չէր ինքը։ Վրա, ասում Արթուր, ինչ ես անում, ասեց որոշել եմ գնալ, գալիս ես հետս Ամերիկա։ Ինչ ա եղել, ասում մտա կոնսերվատորիա, ոչ մեկ չէր բարևում դասախոսներից բան։ Ոչ մեկ, ասում ոնց մարդ եմ սպանել Իտալիայում, եկել եմ, ինչ եմ արել, Գրանպրի եմ բերել։ 1991 թվականի սեպտեմբերի 20-ին Արթուր Վերանյանը լքեց հայրենիքը։ Հայաստանի Հանրապետության Գերագույն խորհուրդը հռչակում է Հայաստանի Հանրապետությունը անկախ պետություն։ Հաջորդ օրը, սեպտեմբերի 21-ին, Հայաստանը հռչակվեց անկախ պետություն։ KGB-ն ինձ ասեց, որ քո հայրդ, մայրդ աղբար են, դու աղբար ես, քո երեխաները մենք դեռ չորոշեց ժողովը, աղբար են թե աղբար չեն, ինձ դա շատ վիրավորեց։ Ուրեմն չհասկացանք, մենք երկրորդ կարգի ժողովուրդ ենք, մարդ ենք ստեղ, ուրեմն դա է պատճառը, որ ես չեմ կարող ինչ-որ բանի հասնել։ Երբ Վերանյանը կար, մենք բոլորս թևեր ունեինք։ Երբ Վերանյանը ասեց, որ մեկնում է, դա այն էր, որ մեր մարմնից պոկեցին ոչ թե միայն մեր թևերը, այլ նաև մեր հոգու մի մասը, որովհետև հեռանում էր ոչ թե միայն մեր մաեստրոն, այլ մեր հոգու մի մեծ մասը։ Ես անձամբ մանկուց երգել եմ եւ շփվել եմ Վերանյանների ընտանիքի հետ։ Այսինքն դա իմ կյանքի մի ողջ մաս է եղել։ Դա շատ ցավալի էր, շատ ցավալի։
Երբ որ ես իմացա, դա մի վակուում էր ուղակի, ես չէի հավատում։ Գիտեք, կորուստի զգացումը ինչպես է լինում մարդու մոտ։ Ես ուղակի չէի պատկերացնում, ոնց որ մի լուր ստացա, որը մերժում էի պարզապես։ Ես չէի հասկանում, թե ինչպես կարող է մարդը, որը որ իր հաջողությունների կիզակետում է հայտնվել եւ այդ հաջողությունները պարզապես թողում է, խաչեքաշում, լքում է եւ հեռանում է։ Ես կարծում եի, որ սա ինչ-որ մի ժամանակավոր երևույթ է եւ նա նորից պետք է վերադառնա։ Բարդ էր իր կյանքը, որովհետեւ իրան չկամեցողներն ու չսրողները շատ էին։ Որպես օրենք։ Լավ գործ անող մարդուն իսկ չի որ ընդունում են գրկաբաց, ոչ։ Մենք էլ մեր սերունդը երիտասարդները այդքան չէին ճանաչում իր կյանքը, բայց ես զգում էի, որ ինչ որ բան էս մարդուն անընդհատ խանգարում է։ Եվ ինչ որ բան չի, ինչ որ մարդիկ, ինչ որ դեպքեր, ինչ որ իրադրություններ, բայց ինքը շարունակական իր գործներ անում։ Ինքը բերում էր նոր ստեղծագործություններ, ծանոթացնում էր նոր կոմպոզիտորների հետ։ Իր երգչախումբը համարձակ աղջիկներ էին, երգում էին շատ բարձր որակի եւ ոչ ավանդաբար ընդունված վոկալ ձայներով ու վոկալ հիմքերով։ Կարծում եմ, եթե նա մնար Հայաստանում, իհարկե շատ ավելի բարձր կարիերա կունենար եւ ավելի մեծ կուրախացներ իր ստեղծագործական հաջողություններով։ Այս երկրում ուրեմն ինչ որ խնդիր է եղել, որ Արթուր Վերանյանի նման տղան այս հաջողությունների մեջ եղած ժամանակ ապրել է այստեղ ու հանկարծ միամիտ որոշել է չպետք է լինի այստեղ։ Ուրեմն մի բան այն չի։ Եթե երաժիշտը այդ կարգի երաժիշտը ոնց որ Արթուրն է Վերանյան, որը եղանակ էր ստեղծում Հայաստանում, խմբերքային արվեստի հետ կապված ինչ որ տեղեր ունենում զարմանալու հետաքրքիր, առաջնահերթ իրանից էր գալիս։ Եվ այդպիսի մարդը հիմա բացակայում է այս երկրում։ Մի տեսակ դատարկություն տիրեց։ Ես իհարկե հույս ունեի եւ մինչեւ հիմա էլ ափսոսում եմ, հույս ունեի, որ շուտ հետ գա, այսինքն ինքը հետ ոնց պետք է գար, պետք է պետությունը ստեղծեր պայմաններ, որ ինքը հետ գար։ Այսինքն կարգին փող տար, տեղ տար, պետական ստատուս տար իր երգչախմբին եւ այլ, չեղավ այդ բաները, ծանր տարիներ էին, ես ոչ երկրին եմ ուզում մեղադրեմ, Արթուրին ընդհանրապես չեմ մեղադրում դրա համար, որ գնացել է, ով էլ գնացել է, ինքը գիտի։ Մի խոսքով ու տենց մենք կորցրեցինք շատ բարձր մակարդակի մի խմբավար երաժիշտ։ Ինչ կատարվեց Երևան երգչախմբի հետ։ Ինչ էր սահմանել ճակատագիրը Վերանյանի ստեղծած ամենաթանկ արժեքի նրա երգչախմբի համար։ Ինձ թվում է всё-таки Լիանայի ասած տարբեր։ Մենք շարունակ իր գնալուց հետո նույնիսկ մենք մեր իրավաբանական հասցեով ստացել ենք տարբեր երկրներից հրավերներ եւ ինձ միշտ թվում էր, որ մեր երազը պիտի շարունակական լինի։ Ես շատ մեծ պատասխանատվությամբ սկսեցի լցվել, պարապել, չկորցնել այն, ինչ որ ինքը ստեղծել էր, եւ դեռ ավելին իր կողմից ես շատ հաճախ նամակներ էի ստանում Ամերիկայից, որոնք ինձ ոգևորում էին ամեն վարքյան, ամեն րոպե եւ իմ այդ ոգևորությունը դա միայն ինձ չէր վերաբերում, այդ ոգևորությունը փոխանցվում էր երգչախմբին։ Մենք միասնություն ենք, դա կապ չուներ, որ ես էի աշխատում երգչախմբի հետ։ Սակայն նորանկախ Հայաստանի առաջ ծագած խնդիրներն այնքան շատ էին, որ ոչ պետական երգչախմբի ձայնն այդպես էլ լսելի չդարձավ։ Երգչախումբը էլի կանգնեց խնդրի առաջ, բայց այս անգամ էլ լուծում գտնվեց։ Ինչ որտեղ իմ նախաձեռնությամբ խնդրեցինք մեր աղջիկներից Վարդանյան Հասմիկին, որը մասնագիտությամբ արդեն երաժշտագետ էր, ստանալ երկրորդ կրթությունը բարձրագույն։ Նորից կոնսերվատորիայում ընդունվել ուրեմն խմբավարական բաժին։ Այնքան կարևոր բան էր մեր բոլորիս կյանքում, որ այնպես կտրել ու զրկվել այդ, ոնց ասեմ, դա ոչ միայն հաճույք էր, այլ լուրջ զբաղմունք, մասնագիտություն,
եւ առանձին աշխարհ ամենքիս համար։ Անկախության առաջին տարիներն էին եւ բացարձակ պայմանները փոխվել էին երգչախմբի համար։ Բավական դժվար էր։ Պայմաններ չկային պարզապես։ Մենք աշխատում էինք մի սենյակում, որտեղ լույս չկար, որտեղ վառարան էր դրված, մենք վերարկուներով, ձեռքերը տաքացնելով վառարանի առջև, այս ձևով ընթանում էին մեր փորձերը։ Հասմիկ Վարդանյանի ղեկավարման ներքո կարողացան մեկնել այդքան սպասված արտերկրյա հյուրախաղերի։ Փարիզում նրանք վերհիշեցին, ինչպես էր հիանում եվրոպացի ունկնդիրը սուրբ լսելով։ Ֆրանսիական հյուրախաղերից վերադառնալուց հետո ցավոք երգչախումբը աստիճանաբար ցրվեց։ Աղջիկներն արդեն թևակողում էին իրենց կյանքի նոր փուլեր, մասնագիտական կարիերայում քայլեր անում, ընտանիք կազմում եւ այլն։ Եվ այդպես էլ բնականon կմարեր այս պատմությունը, եթե Արթուր Վերանյանի ստեղծած փոքրիկ պետության ժողովուրդը, թեև ապրում է տարբեր երկրներում, վարում անչափ տարբեր կենցաղ, սակայն իրար հանդիպելիս նրանք նորից դառնում են Վերանյանի աղջիկները, ում ժամանակին բացախնդրորեն ընտրել է մաեստրոն։ Ընտրելուց հետո հղկել ու ձևավորել նրանց այնպիսին, որ միշտ աչքի ընկնեն առաջին հերթին բարեկրթությամբ։ Մենք իսկական անսամբլ էինք դարձել։ Անսամբլի գաղտնիքը լսելու մեջ է, իրար լսել։ Արտուր Օգանեսովիչը նաև մեզ տվեց այդ ուսի զգացողությունը։ Ես գիտեմ, որ եթե անգամ մի սրահ կա ու սրահի այն մյուս ծայրը նստած է իմ մի աղջիկ, որի հետ մենք երգել ենք, մենք անգամ պետք չի մեզ իրար նայել, մենք սկսենք շնչել եւ իրար հետ երգել, եւ դա մնում է։ Դա չի փոխվում։ Ես իր մոտ երգելով սովորեցի զգալ կողքինիդ։ Ոչ մի անգամ չզբաղվել ինքնա ռեկլամով, թե ես լավ եմ երգում, իմ ձայնը բարձր չէ, այդ հարգանքի զգացողությունը ռուսերեն ասում են чувство локтя։ Այդ ես անցկացրեցի իմ ամբողջ կյանքում։ Դա մնացել է իմ Վերանյանից։ Երգել չափավոր, հարգելով կողքինին, օգնելով, հասկանալով որտեղ է պետք բարձրացնել ձայնը, որտեղ մեղմացնել։ Ընկերությունը ճանապարհ իրար հետ գնալը, մի կտոր հաց կիսելը, մի շիշ ջուրը 10 հոգու մեջ բաժանելը, բեմ դուրս գալը ուսուսի, իրար զգալը բեմում, հաղթելը, այդ ամեն ինչը մի յուրահատուկ ընկերություն է ստեղծում, եղբայրություն է ստեղծում, որը տևում է կյանք արդեն։ 30 տարի մենք երգչախումբը չունենք, բայց մենք իրար հետ ենք։ Մեծ պաուզայից հետո հիմա մենք հավաքվեցինք այս sense մի օրվա մեջ։ Էս մի հատ ուրիշ մի աշխարհը, որ մեզ կապել է եւ դա իհարկե դա այդ ջերմությունը, այդ աղջիկների ազարտը շփվելու միմյանց հետ եւ ամենօրյա շփումը, սա մի հատ ֆենոմենալ մի բան է։ Մեր մեջ, մեր հոգեվոր աշխարհում բաց էր անում դռներ, որոնք մեզ համար անծանոթ էին դեռևս։ Եվ դրա արդյունքում, ես ասում դա դարձավ ինձ համար որոշիչ, ընտրել հենց խմբավարի մասնագիտությունը եւ ամեն անգամ համերգից հետո ես մտովի գնում էի դեպի մեր փորձասենյակը, մեր փորձերի ընթացքը եւ շնորհակալ եմ լինում Արթուր Վերանյանին այդ ամբողջ հնարավորությունների համար, որ ինքը այսօր բաց էր արել կոնկրետ իմ առջև եւ կարծում աղջիկներն էլ ինձ հետ համամիտ կլինեն։ Վերանյանից ցանած սերմերը պտուղներ են տվել, բայց մաեստրոն, որը միշտ աչքի էր ընկնում առավելապաշտությամբ, հիմա էլ չի հանձնվել ու շարունակում է իր առաքելությունը։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում նա ստեղծում է փոքրիկ հայկական երգչախմբեր եւ ազգային ինքնությունից հեռացած հայ մանուկներին քայլ առ քայլ մոտեցնում Կոմիտասին, Եկմալյանին։ Ինքը իր մեջ
մի նպատակ դրեց, որ ինքը կարող է իր շնորհքը, իր տաղանդը եւ իր ունակությունները օգտագործի հայ համայնքի համար Հայաստանից դուրս։ Որևէ տեղ լինի աշխարհում, նա կգտնի հայ երեխաներին, նա իրանց կերկացնի Կոմիտաս, նա կբացատրի թե Կոմիտասը ինչի մասին է այդ երգը, ու դա շատ իր մեջ խորը նստած է։ Կարևոր չի ինքը ֆիզիկապես որտեղ է։ Աստված ճակատագիրը ուզեց, որ ես զբաղվեմ այդ գործով։ Ինչ որ միավոր փրկեմ, մեկ երեխա ավել հայրեն սովորացնեմ, որ ինքը իմանա, որ ինքը հայ է, որտեղ կործանվում է ազգը։ Բնական է, ուրիշ երկրում ապրում ես, դպրոց ես գնում, բնական է անգլերեն ես խոսում, մտածում ես անգլերեն։ Ինչ որ այս երկի միջոցով կարողանում են իրանք, այս ամեն մի բառը բացատրում եմ երեխաներին։ Ամեն մի բառը, իրանք չեն հասկանում ինչի մասին են խոսում։ Հասկանում եք, բնական է, կարող է թեթև խոսեն հայերեն, բայց այդ հիմքը չեն հասկանում։ Ես ներկայացնում եմ իմ ազգին, ես ներկայացնում եմ շնորհալի 5-րդ դար Մեսրոպ Մաշտոց, 9-րդ դար, 10-րդ դար շնորհալի, որ մի ազգը ուներ այդպիսի բան, իմ մշակումներն են իհարկե, կամ Եկմալյանի Սուրբ Սուրբը, կամ Կոմիտասի Սուրբ Սուրբը, դուք հասկանում եք, ես շատ չեմ կատարել, բայց ես առաջինն եմ եղել, որ մեր շարականները, մեր հոգևոր երաժշտությունը արտասահմանում Ռուսաստանում ներկայացրել եմ։ Խմբավարներից մեկը Արտուր ասեց, «Էս ինչ արեցիր մեր հետ»։ Ասի, «Ինչ արեցի»։ Ասեց, «Հողի հավասարացրեցիր»։ Ասի, «Ինչ անեմ, ցավդ տանեմ»։ Երգում ենք։ Ասեց, «Սրանից ավելը հարամ էր»։ Այս բառերը կյանքում չեմ մոռանա։ Երևան երգչախմբի աշխարհով մեկ սփռված անդամներին միավորեց նորագույն տեխնոլոգիայի հնարքներից մեկը։ Դեկտեմբերի 4-ին մեր մայստրոյի ծնունդն էր եւ միտք առաջացավ շնորհավորենք իրան։ Ես մտածում եմ, որ կամաց կհավաքեմ ամբողջ խորը եւ դեն սյուրպրիզ կանենք։ Նույն երեկո հավաքվեց երևի 90%-ը, իսկ այն 10%-ն էլ կամաց հավաքվեցին։ Այսինքն մի քանի ժամվա մեջ խորը կանգնած էր, արդեն պատրաստ, բոլորը ոնց որ առաջ, ոնց որ 91 թվին, երբ որ մենք վերջի անգամ երևի փորձ ենք անում։ Ես ցանկանում եմ, որ ինչ որ արել ենք, մենք արծիվ ենք եղել ձեզ հետ։ Մենք որս ենք արել արծիվների նման, վերևում ենք եղել միշտ։ Ինչ որ արել ենք 30-40 տարի առաջ, ոչ բոլորը կարող են անել։ Փորձեցի նորից մտնել գետը, երկրորդ անգամ, երրորդ անգամ, բայց այն առաջի անգամվա գետը, որ ես մտա, ձեզ ասեմ գաղտնաբար, որ երկրորդ եւ երրորդ անգամ նույնը չէր ծեր ցավը տանեմ։ Մի կյանք անցավ։ Ոնց անցավ, ես էլ չգիտեմ, բայց մեկը ամեն ինչ հոսում է, ամեն ինչ փոխվում է, ամեն ինչ ունի սկիզբ եւ ամեն ինչ ունի վերջ։ Օր երկու, ես ասեմ։ թիվ։ Հիշում եմ, առավոտյան արթնանում եմ, սովորությանս համաձայն դեռ աչքերս փակ, կողքիցս հեռախոսս եմ փնտրում, վերցրեցի անմիջապես, այն շրջեցի, նայում եմ եւ 46 մեսեջ եկել է WhatsApp-ին։ Զարմացա եւ ճիշտ ասած վախեցա, ասեցի, գիշերվա ընթացքում ես ինչա պատահել, որ WhatsApp-ը 46 մեսեջ ա ուղարկել, մատս անմիջապես դրեցի, միացրեցի եւ ով դուրս եկավ։ Արթուր Վերանյանի նկարը, ձերքերը բարձրացրած չափ ա տալիս, էլի չեմ հասկանում, կարծում ինչ որ երազի մեջ եմ դեռ ինչ եւ տակը մեծ տառերով գրված խոր Երևան։ Ասում Էս ինչա, էս ովքեր են, էս ինչա կատարվում։ Ես 30 տարի ոչ մի կապ երգչախմբի հետ,
Միայն մի տարի, ինչ որ 2 տարի Արթուրի հետ կապ եմ ունեցել, նայում եմ ես եւ բացում եմ, սկսվում են այդ ամբողջ շարանը, ու սկսում եմ կարդալ աղջիկների անունները եւ վերհիշել ով, էս ինչան, էս ինչ, այն ինչ, եւ նկարներն էլ կա, նայում եմ եւ ես հասկացա, որ աղջիկները սկսել են Երևան երգչախումբ չաթը, վեր գտանք իրար, մենք այդ ֆանտաստիկ կյանքը, որ մենք ունեինք, մենք հիմա նորից ձեռք բերեցինք։ 40 տարի անցել մենք հավաքվում ենք նույն ուրախությունով, նույն իրար սիրելով, իրար հաղթանակներով ուրախանալով հանդիպում ենք իրար։ Դա կանացի կոլեկտիվներում, ինչքան ես գիտեմ, հազվադեպ է հանդիպում։ Այդ դա իր այդ աշխատանքն է, որ կարողանում է մարդկանց կապել։ Ինքը շատ մեծ հոգևոր հարստություն ուներ, ու շատ շռայլոներ մեզ բաժանում էր։ Այդ հոգևոր այդ հարստությունը այդպես էլ մնաց մեզ հետ։ Ընդհանրապես մի քանի ժամվա ընթացքում 50-ից ավելի աղջիկներ աշխարհի բոլոր մայրցամաքներից իրար հերթ չտալով վերհիշում էին տարիներ առաջվա փորձերը, կատակները։ Հերթը մայստրոին էլ հասավ։ Որոշվեց հավաքվել իրար գլխի ու փորձել նորից երգել։ Հանդիպման վայրը ամփոփող էր, իհարկե Երևան։ Ցավոք խմբավար Արթուր Վերանյանը չէր կարող գալ Երևան, եւ աղջիկները նորից դիմեցին նույն նորագույն տեխնոլոգիաներին։ Ես շատ ուրախ եմ, որ դուք իրար համախմբված, իրար պահելով գնում եք։ Ես այդ միշտ ավետել եմ ձեզի, որ իրար հետ եղեք։ Անցել էր 30 տարի։ Նորից երգելն այդքան էլ հեշտ չէր, բայց չէր վերացել ամենաֆունդամենտալ զգացումը՝ կողքինի շունչը զգալու, նրա հետ համաչափ շնչելու կարողությունը։ Ուշադրություն դարձրեք սոպրանոների անսամբլի վրա։ Առանձին ձարներ եմ լսում, իրար հետ միասին։ Գնացինք։ Լամ պամ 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 պամ։ Գնացինք։ 1 2 3 Երգչախումբն իր տարերքի մեջ էր։ Վերացել էր ժամ ու ժամանակ։ Վերանյանը նույնպես չէր նկատում, ուր կորան այդ տարիները։ Ոչ ողջ չկա։ Զիթներ քնեցի Ձեր ցավը տանեմ, ես ձեր ցավը տանեմ։
Եկեք բարձրանել։ Ես շատ շնորհակալ եմ բոլոր աղջիկներից։ Մենք մեր միսիան կատարել ենք։